Քրիստինա Հովանիսյանը, ով հայտնի դարձավ որպես Գևորգ Մկրտչյանի սիրելի և նկարահանվեց Գևորգ Մկրտչյանի տեսահոլովակում, նկարահանվում է Քույր աշխարհ հեռուստասերիալում։ Ձեզ բերել ենք լուսանկարներ, թե ինչպիսի տեսք ունենա Քրիստինա Հովանիսյանը պատկառելի տարիքում։ Քրիստինա Հովանիսյանը Հայաստան է վերադարձել Ռուսաստանից, քանի որ ինչպես նշել է հարցազրույցում, ինքն իրեն այնքան էլ լավ չի զգացել։ Քույր աշխարհ հեռուստասերիալում նա մարմնավորում է Քրիստիին, հայրիկի հետ 12 տարեկանից կապ չունի և խոստացել է նկարահանվել միայն այն նախագծերում, որտեղ կնկարահանվի Գևորգ Մկրտչյանը։ Գրիր քո կարծիքը մեկնաբանություններ դաշտում։